ձեր կողմից մանդատ ստացած պատգամավորները կալանավորվեցին և այսօր էլ կալանքի տակ են։ Ինչպես եք մեկնաբանում այս իրավիճակը։ Որպես մասնագետ իմ տեսակետում ունեմ անկեղծ ասած, բայց ձեռն պահ կմնայի հնչեցնելուց, որովհետև հանդես եմ գալիս որպես ԿՀ-ն ներկայացուցիչ, կարծես թե գործառույթ ինքը որպես այդպիսին ԿՀ տիրույթից արդեն դուրս է։ Որպես մասնագետ, եթե արդ կհամարեք, ես առանց ինձս կներկայացնեմ իմ տեսակետը, ուղղակի հանձնաժողովի նիստում իմ ցանկացած խոսքն կանգնում է որպես հանձնաժողովի, իսկ դա ոնց որ թե մի քիչ արդեն դուրս է այն գործառութային տիրույթից, որը մենք ենք իրականացնում։ Բոլոր դեպքերում և Մխիթար Զաքարյանի և Արուշ Արոշանյանի և Արթուր Սարգսյանի և պրոֆեսոր Արմեն Չարչյանի պարագայում հանձնաժողովը այդ որոշումը կայացրեց, ենթադրում եմ քվեարկությամբ։ Դուք անձամբ, իբրև հանձնաժողովի նախագահ, բոլոր դեպքերում կողմ եք քվեարկել անձեռնմխելիությունը հաղթահարելու իմ նշած մարդկանց պարագայում։ Ինչ վերաբերում է Չարչյանի հետ կապված միջնորդությանը, այդ ժամանակ այդ նիստում ես մասնակցել եմ հանձնաժողովի բոլոր անդամները, կողմ եմ քվեարկել, մյուս քվեարկություններին չեմ մասնակցել առողջական խնդիրների պատճառով, բայց խնդրում եմ իմ չմասնակցությունը երբևէ չորակեք, որ ես չպետք է կրեմ այդ որոշումների պատասխանատվությունը և պետք է հուսափեմ իմ գործընկերների հետ ամբողջական պատասխանատվություն կիսելուց, դա ոչ մի նշանակություն չունի, եթե նույնիսկ այսպես անկեղծ ասեմ, իմ կարծիքը չհամապատասխանի էլ իմ մնացած գործընկերների կարծիքների հետ, ամեն դեպքում ես պատասխանատու եմ հանձնաժողովի կայացված ցանկացած որոշման համար։